Երեք օր հետո 4 թեկնածուներից արմավիրցիները քաղաքապետ կընտրեն, ում օգտին տալ իրեն ձայնը, մարդկանց մի մասն արդեն կողմնորոշված է։ Քաղաքապետի թեկնածու ես տեսնում եմ Սևակ Մինասյանին, որովհետև 2011 թվականից մարդը պայքարում էր հանուն արդարության, հանուն քաղաքի, որևէ կուսակցության չի պատկանել։ Ոմանց համար թեկնածուի իրավաբանական կրթությունն ու բիզնես հմտություններն են կարևոր, մյուսների դեպքում քաղաքական հայացքները։ Նոր Հայաստանում առաջին անգամ քվեարկության պատրաստվող արմավիրցիներին ոգևորելու էր եկել նաև Նիկոլ Փաշինյանը։ Ձեր տված ոչ մի ձայն չի կեղծվելու, որևէ մեկը չի համարձակվելու գողանալ ձեր քվեն, որևէ մեկը չի համարձակվելու գողանալ ձեր իշխանությունը, որևէ մեկը կասկածի տակ չի դնելու, թե ով է Հայաստանի Հանրապետությունում իշխանության բարձրագույն կրողները։ Դուք եք հեղափոխություն արել, դուք էլ պետք է այն տանեք մինչև վերջ, մինչև ընտրատեղամասեր, ժողովրդին դիմեց Փաշինյանը։ Բացատրեց, թե ինչու է սատարում թեկնածուներից իմ քայլը թիմը ներկայացնող Դավիթ Խուդատյանին։ Ինչու է Դավիթ Խուդատյանը լավ թեկնածու, մի շատ կարևոր պատճառով, որովհետև նա չունի կլան, նա թայֆայի ներկայացուցիչ չէ, նա չունի որևէ պարտավորություն, որևէ մեկի առաջ, եւ այս ընտրությամբ միայն դուք կարող եք դնել որևէ պարտավորություն նրա վրա։ Հրապարակի հավաքին հաջորդեց երթը բոլորին ծանոթ հեղափոխական կոչերով։ Կիրակի անպայման քվեարկության կգնան ձայնը կտան նրան, ով այս ընթացքում քաղաքի բազմաթիվ խնդիրներից գոնե աղբամանների տեղադրման հարցն է լուծել, ասում են երիտասարդ կանայք։ Արմավի մարդում ահագին խոս է արել։ Ինչ գործ։ Հողոցներն ա մաքրել, նստարաններ ա, այս հողու կեղտից, թոսից մեզ մաքրել ա։ Ինձ թվում ա մանկապարտեզները շատ վերանորոգում ա, որովհետև շատ կարիքներ կա։ Ամբողջ քայլարշավի ընթացքում երեխաները Փաշինյանի հետ սելֆիների համար էին պայքարում, մեծահասակները նամակ խնդրանքներ հանձնելու։ Այդ նպատակով նաև հարևան գյուղերից էին արմավիր եկել։ Դիմում մի կերպ դժվարությամբ տվեցի, նամակ տվեցի, այո, հրատապ խնդիր ունեմ, ուզում եմ, որ դրա մասին պարոն Նիկոլ Փաշինյանը իմանա։ Դե չէ, չկարացա, ուղղակի այսպես ժողովուրդը շատ էին, իրոք չկարացա։ Ընտրողների վստահությունը շահելու համար թեկնածուները դեռ մի քանի օր ժամանակ ունեն ծրագրեր ներկայացնելու չկողնորոշված մարդկանց քվեն ստանալու համար։ Մենք նոր դեսում ենք եկանք նա։ Դուք ընտրելու եք։ Չէ, ես անչափահաս եմ։ Քարոշչական պաստառներով փողոցը խաչմերուկ հասավ, լուսնի լույսի տակ քայլարշավն ավարտվեց։ Արմավիրցիներին Փաշինյանը հրաժեշտ տվեց. «Սիրում եմ ձեզ, հպարտանում ձեզնով, ժողովուրդ ջան» խոսքերով։ Հերմինե Բաղդասարյան, Արմեն Անդրեասյան, Լուրեր։